Ծնվել եմ 1951 թվականի Ղափան քաղաքում։ Հերս երկաթուղային էր, ես էլ իրա մասնագիտությամբ չարմար, ես ցանկացա։ Բանակից հետո անմիջապես անցել եմ աշխատանքի երկաթուղային կայարան։ Միջև այսօր այդ նույն պաշտոնին աշխատում է, բայց մի գնացքներ չկա։ Հազարինարինուսներկութուրականին գնացքները կանգնել են, այլ գնացք չկա, ժողորդ է մնացել են, անհույս, կայլի ասել։ Մի անգամից անցնում են Ադրբեջանի տարածքով, Ադրբեջանը մի անգամից կտրում։ 92 թվականն է, ասեմ ես։ Ժողովուրդը աշխատանք չունեին, գնացքները, որ կանգնել են, գործարանները փակվել են։ Իսկ հիմա եթե տրանսպորտը չկա, ուրեմն քաղաքը կարելի ասած, որ կենդանի քաղաք չէ, էն է։ Բոլորը բնակարան էին ստանում, այս բնակարաները, որ սարկվածը բոլորը ձրի ստացել են աշխատողները, սովետական միության ժամանակ։ Բոլորը ուրախ, ամառային արձակուրդներին ծովափ էին գնում Հայաստանում, իսկ հիմա ստեղից Երևան չէր կարողանում գնալ։ Համեմատությունը չես կարա, էլի սովետականությունը համեմատ էլ հիմիկվա հետ։ Են ժամանակ անկախ, ազատ էինք։ Բանդա, որ անցավ, էլ ետ տերնեղ չի, կոմունիզմ էր, անցկացա։ Հարցի դրամեջ, հարցի դրամեջ է, հիմի, հիմի։ Ես մեկ էլ անցյալը համին մատել իրա, տարբերությունները շատ-շատ, շատ-շատ։ Եվ տալիս ես են հարցը, են հարցը, որը, որը, դա ոչ ինձ, ոչ կեզ, ոչ մեկիս, պեջի։ Եվ չենք էլ կարա մենք ենք հարցում պատահանում։ Ես պետք ան ներկա։ Mm-hmm.